Հարութ Փամբուկչյան, հայ ժողովրդի կողմից սիրված լեգենդար երգիչ։ Բացառիկ հնարավորություն վայելելու Հարութ Փամբուկչյանի ուրախ կրակոտ կատարումները ճաշկերույթ պարահանդեսին, որը տեղի կունենա Արբաթ Բանկետ Հոլում հոկտեմբերի 25-ին երեկոյան ժամը 8-ին։ Ձեզ սպասվում են սիրված երգեր, բարձր տրամադրություն, դրական լիցքեր, մի խոսքով անմոռանալի երեկո։ Միջոցառման կազմակերպիչ American Armenian Social Club, գլխավոր հովանավոր Արբաթ Բանկետ Հոլում։ Ապահովեք ձեր տեղերն այսօր։